Շավո։ Շավո, առ հագնվի, ուշանում ենք։ Ոյ, Ջուլիետա, էս ինչ ես հարսանիքիդ շորը հագել ես Նոր տարուն։ Հարսանիքի չի, ձյունանուշիկի շոր ա։ Ջուլիկ, քեզանից ինչ ձյունանուշիկ, դու սենց ավելի շատ ձյունանուշավան ձյա ես։ Գնացինք։ Այսօր Շավիկ։ Ես ու Ջուլիկս էս քաղաքի ամենապահանջված Ձմեռ պապն ու ձյունանուշն ենք։ Ամենաշատ երեխեքը մեր հետ են նկարվում։ Я извиняюсь, իսկ դու գիտեք, որ ձյունանուշիկը Ձմեռ պապիկի թոռնիկն ա։ Հա, ի՞նչ։ Էն, որ թոռնիկը չի կարա պապու թայլ լինի։ Որ տենց մեծ-մեծ խնդում եք, կարաք իմ ու Ջուլիկի չափ նկարվելով փող աշխատեք։ Հələ նայ, է, Շավարշ, ես ու Լանան որ ուզենանք ձյունանուշ ու Ձմեռ պապ ըլլենք, իսկական ձյունանուշ ու Ձմեռ պապը գործից կհելնեն։ Դե արի գնաս, ախպեր։ Ով ավելի շատ նկարվելով փող աշխատեց, ինքն էլ հաղթում ա։ Իսկ պարտվողը անում ա Նոր տարվա բոլոր ծախսերը։ Շավո, բայց վստահ ես, կարող ա չպիտի գրաս գաս։ Ջուլիկ, հանգիստ եղի, մենք շատ ուժեղ ենք։ Շավո, բայց դու հիշի, որ դու անհաջողակ ես։ Ու կարող է ինչ-որ մի բան պատահի ու գրազը կռվենք։ Ջուլիկ ջան, հանգիստ եղի, էլի։ Ես Ձմեռ պապիների մեջի Պուտին եմ, 21 տարի ա, ես եմ հրապարակի ցարը։ Հա, Լանա, ի՞նչ ես ասում։ Я в деле. Պատրա՞ստ ես, իմ սիրելի ձյունանուշ, գնանք ծնողների վերջին 1000 դրամները քերենք։ Да, конечно, Дед Мороз։ Այսօր քաղաքում ինչքան թակ հազարանոց կա, մեր մոտ ա լինելու։ Ուրա! Սենց որ նայում եմ, աչքիս ընդեղ երեխեքի համար լուրջ խփոցի ա գնալու։ Դե մենք ձեզանից մի ութ երեխա առաջ ենք։ Էդ ո՞նց։ Դե մինչև դուք ձեր գազելով թաս-թասալով իջնեք կենտրոն, ես իմ մաշնով արագ կկաթամ հրապարակ։ Ջուլիկ, փոկվանք։